Ժայռ այս 6 շքեղ ամենագնացներից մեկը եւ դրամական մրցանակներ։ Աջարաբեթ.ge Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հարաբեյանի շուրջ տեղի ունեցող զարգացումներից ժողովուրդ օրաթերթին բացառիկ մանրամասներ են հայտնի դարձել։ Ինչպես հայտնի է, երեկվա առավոտից ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության ծառայողները խուզարկություններ էին իրականացնում Ռուբեն Հարաբեյանին պատկանող առանձնատանը, հարսնակար ռեստորանային համալիրում եւ նրան պատկանող այլ տարածքներում։ Ավելի ուշ լրագրողների հարցին ինչ է հայտնաբերվել առանձնատանը, Ռուբեն Հարաբեյանը հեգնել ինչ քրեական գործի շրջանակներում են իրավապահները մտել Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հարաբեյանի տուն։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում իրականացված շինարարության վրա ծախսված գումարների մասով քննություն է իրականացվել, որի արդյունքում չարաշահումներ են հայտնաբերվել եւ հարուցվել է քրեական գործ։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով իրավապահները բացահայտել են, որ 2010 թվականի սեպտեմբերի 6-ի Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղից առաջ Հրազդան մարզադաշտում իրականացվել է վերանորոգման աշխատանքներ, իսկ դրա համար էլ Հայաստանի Հանրապետության պետբյուջեից Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիային գումարներ է հատկացվել։ Սակայն ըստ իրավապահների կողմից տարվող քննության հատկացված գումարի մի մասը նպատակին չի ծառայել։ Եվ մեզ հասած տեղեկություններով իրավապահների կողմից տարվող քննության արդյունքներով մոտ 2.7 միլիոն դոլար է ծախսվել Հայաստան-Թուրքիա խաղից առաջ, սակայն ծախսված գումարի մի մասը ըստ իրավապահների յուրացվել է։ Իսկ յուրացվել է թե ոչ, ցույց կտա տարվող քննությունը։ Մնացած մանրամասները ժողովուրդ օրաթերթի այսօրվա համարում։